Կարողաչատրեն։ Շնորհակալություն։ Նախ իրականում շատ հետաքրքիր քննարկում եք գնում, որի համար շնորհակալ եմ հանձնաժողովի մեր գազմին։ Տեսեք, մի փոքր ներածականել ես ինձ թույլ տամ ու աշխատեմ շատ չերկարացնեմ։ Վերջերս ինձ էլ Մարտունի մեծ, շատ մեծ գյուղերից մեկի բնակիչ, որը այնտեղ ըստ էության չի բնակվում, մեկ-մեկ գալիս է իրանց գյուղ, ինձ զարմացած ասում է, ես ինչ լավ բան է կարել, ես պարեկային ծառայություն, ասեմ, ինչ ա եղել։ Ասում է, մեր գյուղը անճանաչելի ա դառել։ Առաջ ով ասես մեքենա չէր վարում, անչափազման, հիմա խուսափում են, հարբած, այսինքն իրականում փոփոխություն կա, դա հիանալի ա որ կա, բայց ինչ անելու, որ մենք շատ կատարյալ ինչ-որ գործերի ենք, ասես ինքը ընթացքը դրական ա, և դրա հետ կապված պարոն Քոչարյանը, որ արդարացորեն նկատես, որ ոստիկանությունը գտնվել է բարձության վրա, մենք չենք տեսել շալարեր, այո, մենք չենք տեսել ջրչան մեքենաներ, մենք չենք տեսել էլեկտրոշոկ, մենք մոռացել ենք, որ ոստիկանները մահակներով էին շրջում եւ այլը, դա եւ արդյունք է ոստիկանության լավ աշխատանքի, եւ նաեւ պատշաճը պիտի ուրեմն մատուցել մեր հասարակությանը, որը գիտակցեց, թե ինչ ա տեղի ունենում, և այդ ճնշումները չմեծացրեց, հա, մենք տեսել ենք մուրճում ոնց են ոստիկանի գլխին խփում, մենք տեսել ենք ոնց են հայտնի դերասանի վրա հարցակվում մարդիկ, որոնց կարծիքի հետ ինքը համաձայն չի, այստեղ անգամ հնչեց, որ եթե ես մեկին համարում եմ դավաճան, ապա կարելի հակասահմանադրական մեթոդներով կարգի մարդ, հիմա մտածում եմ այդպես, ես ուզում ասեմ, որ մենք գտնվում ենք, ինչի մասն ենք մենք հիմա խոսում, 90 էջանոց հաշվետվություն ա կառավարությունը ներկայացրել, և մենք էլ պիտի քննարկենք, սա նախնական փուլն ա քննարկման, պիտի գնանք ազգային ժողով, բայց սա կառավարությունը կներեք, տրիվիալ բան եմ ասում, հիմնարկ չի, որ հաշվետվություն ա կազմել, մենք էլ ռևիզոր չենք, որ ստուգենք այդ կետերը ոնց ա կատարել, ըստ էության մենք պիտի քաղաքական մոտեցում դրսևորենք այս պրոցեսին, իսկ քաղաքականը կայանում ա նրանում, որ և հասարակությունը, և պետությունը իրենց զարգացման փուլում են ու դեռ կայուն զարգացման փուլ չեն մտել։ Շատ վտանգներ կա, որ մենք կարանք ետ գնանք, առավել ևս, որ կան քաղաքական գործիքներ, կոչվածները, որոնք իրենց գործնեությամբ մեզ փորձում են ետ տանել, այնտեղ, որտեղից դուրս են եկել, մի մասն կա, որ հիմա ես առումով, ես երկու հարցերով ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Տեսեք, ներքին գործերի նախարարության աշխատանքները անհրաժեշտ արդյունավետությամբ չեն ընթանա, իմ կարծիքով, եթե ճիշտ համագործակցություն չլինի մամուլի հետ, մեդիադաշտի հետ, եթե արդյունավետ չհամագործակցի նախարարությունը տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և եթե նախարարությունը արդյունավետ չհամագործակցի քաղաքացիական հասարակության կառույցների հետ, ինձ հետաքրում է, թե այս երեք ուղղություններով ինչ ա նախատեսվում, որտեղ դեռ ինչքան էլ աշխատես, աշխատելու տեղ կա, բայց ես խորապես համոզված եմ, որ առանց դրանց հետ համագործակցելու ցանկալի ընթացքը զարգացման մենք չենք ստանալու, որտեղ ներքին գործերի նախարարության արդյունավետությունը այն պարզ հասարակության փոփոխման չի կարող, հասարակությունը չփոխվի, ներքին ունա ստիպի։ Երկրորդ հարցս ու զերուշացանը, մեր պատգամավորներից մեկը, որը քաղաքական գործիչ աստիճան եներոնած, որ պատգամավորի աթոռը զբաղեցնում, վերջերս խոստովանեց հարցալույսում, որ մենք փորձեցինք հայրենիքը փրկել, տապալվեցին, հետո մենք փորձեցինք այլ արտահերտ ընտրություններով իշխանություն ստանալ, ժողովուրդը մեզ մերժեց, տապալվեցինք, իշխանություն չստացանք, հետո փորձեցինք, ես բառացի ասեմ, ինչ որ հրճակվել է, հետո փորձեցինք դիմադրություն կազմակերպել, այդտեղ էլ տապալվեցինք, եկանք այն եզրակացություն, մենք դի ապստամբություն պատրաստենք Հայաստանը, կարա և պատրաստեն։ Ես կարծում եմ, որ նու կարելի է տենց հեգնանքով վերաբերվել, որ մարդը ճարչ չի տեսնում, ուզում է իշխանությունը նրա, բայց պետք է լուրջ վերաբերվել սրան, որտեղ եթե մարդը հայտարարում է ասուլիսում, որ մեկ միակ ճանապարհը ապստամբությունն է, ուզում ես ասեմ, ով ասել, ես գիտեմ Տիմոնաս ով ասել, խաբար չես, լավ, առանձին կասեմ, ես սովոր չեմ մարդկանց անուններ հնչեցնել, ես խոսում եմ երևույթից, ձեզ շատ մտերիմ պատգամավոր ա կասեմ, ուրեմն, որը կարծում ա, որ ինքը լուրջ դեմք ա միջավ, ուրեմն, ես սա հատուկ եմ հնչեցնում, վստահ եմ, որ մեր հասարակությունը գիտակցել ա, որ ինքը պետության տերն ընտրություններով ա իշխանություն ձևավորվում,
Բայց այս մարդկանց միջև իշխանական աթոռը չհայտնվեն, հանգիստ չունեն։ Եվ կարծում եմ ոստիկանությունը դի պատրաստվի այդ ապստամբությանը շատ լուրջ ձևով, որտեղ մենք չենք կարա թույլ տանք, որ այսօր մեր քաղաքացիների մի մասը մյուսի վրա, ուրեմն մուրճով գնա, զենքով գնա, չգիտեմ, ասի, որ հակասահմանադրական մեթոդներով դավաճաններին կպատժել, ասես իրեն դատավոր են դարել, մնում է դավաճանների պատասխանատվություն։ Ամփոփեցին, երկու հարց ունեի։ Ես խնդրում եմ, որ եւ խնդրում եմ, պարոն Քոչյան, մեր ազգային ժողովի արդեն նիստում շեշտը դնենք քաղաքական գնահատականներով, թե կետերի վրա ինչ կետեր են կատարել։ Այսինքն շեշտենք, ինչ ա փոխվել, ինչ ա փոխման ընթացքում, որտեղ ենք վերջացրել։ Մենք նախապատրաստվում ենք իստին ձեր բաժնի։ Համարեք, ես հարց չեմ տվել։ Իմիջալոց ես պատասխան չեմ ակնկալում, ելնելով քննարկման ընթացքից, եթե ուզում եք, բայց ես կարծում եմ մենք իրար լավ հասկացանք։ Իրար ոչ միայն հասկացանք, ասեմ ռուսիկանությունը։ Եվ առիթի զոգտվեմ, ասեմ, ինչի պատասխան չեմ ակնկալում, որտեղ շատերը տեղյակ չեն ըստ երևույթին։ Մենք մոտ 3 ժամ մանրամասն քննարկում ենք ունեցել խմբակցությունում ներքին գործերի գործնալության մասին մի քես ամիս առաջ եւ շատ հարցեր այնտեղ ամենայն մանրակրկիտ ձեւով քննարկել ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։